հարգելի գործընկերներ։ Առաջարկվող միջոցառման նպատակն է, ինչպես վերնագիրը հուշում է, անապահովության գնահատման նոր համակարգով անապահով ճանաչված ընտանիքների, աշխատունակ անձանց տնտեսական ակտիվացումը եւ կայուն զբաղվածության ապահովումը։ Գիտենք, որ նոր համակարգը փորձարկում ենք երկու մարզերում, Կոտայքի եւ Սյունիքի մարզերում, ուստի միջոցառումն էլ առաջարկում է տրամադրել աջակցություն այս մարզերի գործատուներին, որոնք մեր շահառուներին զբաղվածություն կառաջարկեն երեք ուղղություններով. ուսուցում եւ աշխատանքի ընդունում, աշխատանքային փորձի ապահովում եւ աշխատանքի ընդունում եւ պարզապես աշխատանքի ընդունում։ Առաջին, ուրեմն եղանակով, եթե զբաղվածությունը ապահովում է, ապա գործատուին աջակցում ենք հիմնականում ըստ էության երկու մասով։ Միջոցառման միջոցով պետությունը գործատուին կփոխհատուցի այն կրթական ծախսերը, որոնք կպահանջվեն շահառուին ոչ ֆորմալ կրթության ապահովման նպատակով, բայց ոչ ավելի քան 250 հազար դրամի չափով։ Երկրորդ բաղադրիչը այս ուրեմն ուղղությամբ պետությունը կապահովի նաև գործատուին աջակցություն առնվազն 6 ամիս ժամկետով կնքված աշխատանքային պայմանագրի դեպքում 6 ամիս ժամկետով ամսական 50 հազար դրամի չափով շահառուի աշխատավարձից հաշվարկվող հարկերի եւ պարտադիր վճարների փոխհատուցումը, եւ այսպիսով կունենանք առնվազն 6 ամիս ուրեմն կրթություն, ոչ ֆորմալ կրթություն ստացած շահառու հետ պայմանագրի կնքման պարտադիր պահանջ։ Երկրորդ ուղղությամբ, երկրորդ դեպքում գործատուն ուրեմն պարզապես կնքում է պայմանագիր, կրկին նվազագույնը 6 ամիս ժամկետով աշխատանքային պայմանագիր մեր շահառուներից որևէ մեկի հետ, եւ այս դեպքում ունի հնարավորություն առնվազն, հա, առաջին 3 ամսվա ընթացքում ապահովելու որոշակի, այսպես ասած, պրակտիկա կամ աշխատանքային փորձառություն, որի շրջանակում գործատուին 3 ամիս ժամկետով մենք կփոխհատուցենք աշխատավարձի վճարման համար ամսական 165 հազար դրամ, ներառյալ հարկեր, պարտադիր վճարներ։ Գործատուի մոտ աշխատանքային փորձառությունը այս 3 ամսյա անցնելուց հետո եւս 3 ամիս կստանա գործատուն աջակցություն արդեն նորից նույն առաջին բաղադրիչի նման աշխատավարձից հաշվարկվող հարկերի եւ պարտադիր վճարների փոխհատուցման ձևով մինչեւ 50 հազար դրամի չափով։ Երրորդ բաղադրիչը, երբ որ պարզապես կկնքի պայմանագիր գործատուն շահառուներից, անապահով ճանաչված շահառուներից որևէ մեկի հետ, ապա կստանա աշխատավարձի սուբսիդավորման աջակցություն եւ ունենք երկու եղանակ, եթե աշխատանքային պայմանագիրը կլինի 6-ից 11 ամիս ժամկետ, կունենա 6-ից 11 ամիս ժամկետ, ապա կսուբսիդավորենք 50%-ի չափով աշխատավարձի, բայց ոչ ավելի քան 50 հազար դրամը ամսական, եւ 12 եւ ավելի ամիսների դեպքում կնքված պայմանագրի դեպքում մենք կունենանք 6 ամիս ժամկետով գործատուին աջակցություն, ամսական աշխատավարձի 70%-ի չափով սուբսիդավորում, բայց էլի ոչ ավել քան նվազագույն ամսական աշխատավարձի չափն է 75 հազար դրամը։ Ծրագրով ուրեմն մեր միջոցառումը նաև նախատեսում է որոշակի ռիսկերի զսպման գործիքներ, մեխանիզմներ, այսինքն հետգանձման եղանակներ եւ գործատուից եւ շահառուից ծրագրի պահանջներից շեղվելու դեպքերում։ Միջոցառումը իրականացվելու է եւ իրականացվում է eWork AM համակարգի միջոցով, սա մեր զբաղվածության կամ այսպես ասած աշխատանք փնտրողների եւ գործատուների համատեղման այն համակարգն է, որտեղ մի կողմից գործատուները փնտրում են աշխատողներ, մյուս կողմից աշխատանք փնտրողները գտնում են համապատասխան հաստիքներ։ Այս ուրեմն գործիքի միջոցով այս համակարգը արդեն մշակված է Նորք տեղեկատվական կենտրոնի կողմից եւ այս գործիքի միջոցով է իրականացվելու միջոցառումը իր բոլոր երեք բաղադրիչներով։ Միջոցառումը բխում է 24 թվականի դեկտեմբերին կառավարության հաստատված 2025-2031 թվականների զբաղվածության ռազմավարական ծրագրից եւ իհարկե անապահովության նոր համակարգի բարեփոխումներից։ Շնորհակալություն, խնդրում եմ դիտարկել, քվեարկել։ Շնորհակալ եմ տիկին Ժամակոչյան։ Հարգելի գործընկերներ, անապահովության գնահատման նոր համակարգի, մեր նոր համակարգի ռազմավարական նպատակը աջակցել մարդուն, որ հաղթահարի աղքատությունը։ Աղքատությունը հաղթահարելու գործիքը, ինչպես խոսել ենք, աշխատանքն է։ Եվ մենք հիմա հետևյալ տրամաբանությամբ ենք գնում, որ անապահովություն, անապահով գնահատված ընտանիքի աշխատունակ անդամին առաջարկելու ենք աշխատանք եւ աշխատանքի միջոցով աղքատության հաղթահարում։ Իհարկե հասկանալի է, որ այդ եւ դա լինելու է մեր միասնական սոցիալական ծառայությունների այս ուղղությամբ հիմնական գործունեությունը, այսինքն շատ ծավալուն գործունեություն, որպեսզի անապահովության գնահատական ունեցող ընտանիքի անդամներին կարողանան առաջարկել աշխատանք։ Եւ բնականաբար կամ ավելի ճիշտ փորձել հասկանալ, թե որտեղ կարող են աշխատել անապահովության գնահատական ստացած ընտանիքի անդամները եւ բնականաբար նախնական փուլում նրանց անհրաժեշտ կլինի ուսուցում, ոչ ֆորմալ ուսուցում, որպեսզի նրանք տվյալ աշխատատեղին համապատասխան հմտություններ եւ կարողություններ ձեռք բերեն, որից հետո արդեն նախնական աշխատանքային փուլ, որից հետո արդեն ավելի երկարատև աշխատանքային փուլ, եւ այս բոլոր փուլերում կառավարությունը, նախարարությունը, սոցիալական ծառայությունները մարդուն ուղեկցելու են եւ ուղեկցելու են նաեւ այն ընկերությանը, որտեղ տվյալ շահառուն պետք է աշխատանք ունենա, փորձնակ լինի եւ այլն եւ այսպես շարունակ, եւ ուղեկցելու են մինչեւ ըստ էության այն կետը, երբ որ մենք կարողանանք գնահատել, որ մարդը, աշխատունակ մարդը, գործունակ մարդը ըստ էության վերադարձել է աշխատանքի շուկա եւ նա արդեն կարող է իր հետագա գործունեությունը աշխատանքի շուկայում դասավորել, եւ ենթադրվում է, որ եթե ընկերությունը այդքան ուղեկցել է իրեն եւ կառավարությունն էլ այդքան աջակցել է, ենթադրվում է, որ փոխադարձ շահագրգռություն պետք է լինի այդ համագործակցությունը շարունակել։ Եւ հայեցակարգային առումով այս որոշման եւ համակարգի նպատակը եւ իմաստը հետեւյալն է. մենք չպետք է հանդուրժենք, որպեսզի ուղղակի համակարգը մարդկանց իներցիայով պահի աղքատության վիճակում։ Մենք պետք է տրամաբանությունը փոխենք եւ համակարգի նպատակը, իմաստը լինի մարդուն աղքատության շեմից դուրս բերելը, նրան կրթության, կրթվելու եւ աշխատելու միջոցով, որովհետեւ էլի եմ ասում, աղքատությունը հաղթահարելու ուրիշ ճանապարհ պարզապես գոյություն չունի։ Եւ սա է միակ ճանապարհը, որով հնարավոր կլինի աղքատությունը հաղթահարել։ Ճիշտ շարադրեցի ամեն ինչ, տիկին Ժամակոչյան։ Շատ ճիշտ, մեծարգո վարչապետ, ես ուզում էի ասել, որ մենք ընդհանուր առմամբ մեր անհատական մոտեցումը վերաբերում է ոչ միայն զբաղվածության ապահովմանը, այսինքն մենք ամեն սոցիալական դեպքի հետ անհատական աշխատանք ենք պլանավորում անել եւ ըստ էության ծառայությունների մնացած բոլոր կարիքները եւս բավարարել ընտանիքներին, եթե օրինակ համապատասխան ծառայություն է անհրաժեշտ, խորհրդատվություն է անհրաժեշտ, որպեսզի աշխատանքը հնարավոր դառնա, դա եւս համակցվում։ Այսինքն մենք գործ ունենք սոցիալական աշխատանքի, սոցիալական դեպքի վարման շրջանակով անհատականացված բոլոր այս խոցելի ընտանիքների հետ անհատականացված աշխատանքի հետ գործ ունենք։ Լավ։ Կան այլ դիտարկումներ։ Չկան։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Մեր խնդիրն այնն է, որ մենք, ինչպես մյուս դեպքերում, պետք է պարբերաբար վերադառնանք եւ մոնիտորինգի արդյունքները նայենք։ Համակարգը աշխատում է, թե չի աշխատում։ Եթե աշխատում է, շատ լավ։ Չնայած եթե նույնիսկ աշխատում է, պետք է նայենք, թե ինչ կարող ենք անել, որ ավելի արդյունավետ աշխատի։ Եթե չի աշխատում, ուրեմն պետք է վերադառնանք, տեսնենք ինչն ենք սխալ ձևակերպել կամ որոշել եւ ինչ փոփոխություններ պետք է անենք։